destaque do né, uma rápida própria só de um me até pas gerir no ordem coberta e depois de cada ano aí se fez uma linha inch para o dólar que ele tinha até pas de um mas na cena de um linha né ele tem já né Այս մենք պետք է շտապ շատ հաճախ եմ ասում, բայց մենք ընգեր է ինտարկում, բայց մենք պետք է շատ ավելի ձևական բառ շատ ավելի ձևական բուլիքնի, մենք ավելի խոտկային ուղղությունների։ Ցավոք, քանի որ արագացված ռեժիմով որոշեցին կազմակերպել անկայատ խորհրդարանական ընտրությունները, մենք ստիպված էինք դրանցի մասը հասցնել իրականացնել։ Ինչ են արելու երիտասարդները, ինչ անելու հանրապետական ուսուցիչները։ Հանրապետական ուսուցիչները գալիս էր ապացուցելու, որ այն փորձը, որ մենք տարին շարունակ ակել ենք, մենք ցանկանում ենք ծառայեցնել որպես ընդդիմություն, որպես այս պահին այն քաղաքական ուժը, որը պատրաստ է քննադատություն, բովանդակային քննադատություն իշխանի միջեցնել կառավարության գործունեությունը։ Մեր ասիշ հետերան է, եթե իրապես ուղեկայացված ես, իրապես դու չես ծանկանում, որպես միայնեց այն կառավարությունը երկարացվի երկրում, ծանկանում ես, որ ամեն դեպքում այստավար հավերդական կառավարման կամ գոնը լինեն այն հավերդական խորհրդարանի դիպքում կառավարությունը Տեսեք, ինչ լավ է դրանցենք, չէ՞ ձեզ դրա մասին ուզում եք խոսել։ Ես բազմիցս ասել եմ, որ Պոն Փաշինյանը երբեմն իր ռետորիկայի մեջ չգիտակցում, որ ինչքան կշիռ և ազնվությունների խոսք։ Շատ մեծ ազնվություն ունի Հայաստանում այս պահին։ Եվ երբ որ Պոն Փաշինյանը համարձակվում է իր լայնի կամ արտաքին ասի, որ մենք ինքներս մենք հարցրել ենք շիբակայի վրա, պարզ է, որ դա մուլտիպլիկատիվ էֆեկտով վերածվելու է շատ ավելի քննարկումներից հասնում։ Հարաբերականները սովոր են դրա վեցից յոթ ամիս բացահայտ պատերության ոլորտում ապրել։ Ինչ վերաբերում է սեուսպիտակի ինտրությանը, ներողություն այդ դմնիք չենք ապրել։ Դա գործող իշխանության քաղաքապետի տեղնացուի ժամանակ օգտագործված մոտեցումը չգիտես ինչի հասարակությունը վարանես էր եւ սպիտակների։ Որի կանոններով մենք խաղացինք, որպես PR հնարք, ինք այնքան լավ PR հնարք ծառայեց, որ վարչապետը, փոխ վարչապետը, ում էր իրում ողջի անունը, խոսում է դրա մասին, որպես PR հնարք ինք հաջողվեց։ Իսկ կապված հասարակության հետ, իմ գործընկերից մեկը մի քանի առաջ դասեց, որ երկու առաջ միշտ հետևալ կերպ են մարդիկ ընդրական process-ից, փոքրային գալիս լիովին բաժանված հասարակության։ Հիմա մենք ծայրահեղ վերաբացված հասարակության մտնում ենք ընդրական process-ից։ Ես հույս ունեմ, որ Փաշինյանն ու իր թիմակիցները կփորձեն այնպես անել, որպեսզի բաժանում բակասի, որովհետև ժամանակն է արդեն հասկանալու, որ ինքը ոչ թե ընդունության առաջնորդ, այլ վարչապետ։ Եթե ինքը դա չհասկանա ու շարունակի մաքսիմալ բաժանում, մաքսիմալ ապելություն սերմանել երկու թիմերի, երկու ճամբարների միջև, ինքը էլ ավելի վերառացած հասարակություն ստանա, որ առաջին հերթին կարծիքով ինչ չի հետ չի։ Մի հարց է, որի դեպքերը ինձ կապված տարբեր նախատեսումներ են նշում, վարչապետի պաշտոնական անձանց կորացորներն է կորոշակայի քաղաքական մահվան, որը նաև Հուսահոլ Հայաստանից Արման Բաբաջանյանը երեկ հայտարարել է, որ դեպքերը ինձ լինելու է անցյալի մնացորդների ուղարկավորության, որը այն ամենայնի պայտոնը ուղարկավորություն սպասենք ու ուղարկավորությունները լինելու ապտիշում։ Շատ ծերջեցրած մարդկանց հետ, որ ես բախվելու շատ չեմ, ու սուրճներում չեմ սպառվում։ Ես կապությամբ քաղաքագետ եմ, որպես քաղաքագետ տավան 100%-ով ասել, որ ռեյտինգային համակարգով իրականացվող ընտրությունների կանխատեսում Աշխարհյանն ունի շնորհակալ ուղղություն, որովհետև մարդիկ քննարկում են անձի։ Մարդիկ կարող է այդքան էլ երջանիկ չլինել Հայաստանի հանրապետական ուսուցչության գույության կամ ակնարկի հետ, բայց ինքը շատ լավ վերաբերվի այդ մամուլյանին, ով առաջադրված ապտի դիտում ու կվերակի դրան, այն ինչ այդ մամուլյանը պատասանում առաջադրության համար։ Եպես որ բոլոր այն հանճարել կապ տեխնոլոգիները, քաղաքագետները, ծրագրողները և վարչապետները, որոնք այդ բոլորը պլանավորել են մատուցը պաշտպանման, ինձ թվում ասել ասել։